Karakor damlalı hamar, fıtis kızmış damlas kardar. Heto nur karakor. Aran çakuç kapelu, çes kara karakor tınır. Karavestno, kari mışakman hina vurts arheste, Hayastanum hazaramyakneri patmutyun uni. Karagortsyuna hajakh verapokhvume arvesti yev pahpanum iravandakan uzhn u zorutyuna, ais arheste arvesti bartsrutyan hasnogh varpetneri shnoriv. Nrantsits e varpet Yosif-e, ov kari et ashghatankh sksel e derevs patanekutyan tarinerits. 67-in meng Ganzakits tegapokhvetsink Yerevan, 15 tarekan. Yerevan'ı tesa, sireci, gnatselim. Kahçovet'i hamar araçı kombinatı. Ancak varpet Bagoyan andranik imot uçuyduk. Asıçlar ya akşadıkten kezanit kari varpet durs gıga. Akşadıkçı bu kamans kamans tıjvar et, şat tıjvar et. Dese poker moker marmanov. De varpet'e havanet, et tarvamet. En zamanak bani mezparni yuhi uşardanı Jim Petrovich ne çarptırapeta. Yani varpeti hep tarareyi görüyor. Varpet Yosif'i stekzat uşardan kothnere. Haykakan çarptırapetüçyan ankhak deli masnen gazmum. Ama gortsakselo vanvani çarptırapetneri yev kandaka gortsneri hep. Nakari tıraşakert gortsere kertel. Դրանց թիվը գերազանցում է 200-ը, և մարդկային երևակայությունը դժվարանում է հավատալ, որ առաջագործ այս ձեռքերը հպվել են այդ չափ ստեղծագործությունների։ Ես քարագործ եմ, արձանագործ եմ, կարող այդ սաղ գումարենք մի քիչ դառնամ ստեղծագործ, կարող եմ, ես լավ զգամ ինձ, ասենք ընդհանրապես այն գործը, որը որ սիրով ես անում, էլի ստեղծագործ ես դառնում։ Իմ գործը ես շատ եմ սիրում, o vontor işkam gortsem arel işkam yes sax arvesti gortsal sax tarber chartarapetner gtselen yes et gortser yes tashelen u sax hushardzandere vontor im erekhkel haytnevelov Yerevani khagakayin panteonum varpet Yosif'n aranznaki hpartutyamp e hamakvum hoku yev srti hangstutyamp e vayelum ir isk stegtsas gortseri gegetskutyuna Առավել եւս, երբ դրանք մեծաշնոր եւ տաղանդաշատ մարդկանց Արամ Խաչատրյանի, Սերգեյ Փարաջանովի, Արնո Բաբաջանյանի, նկարիչ Հակոբ Հակոբյանի, Անդրանիկ Օզանյանի, Թաթուլ Ալթունյանի, Համլետ Մխիթարյանի, ազատամարտիկների եւ բազմաթիվ այլ անվանի մարդկանց հիշատակն են հավերժացնում։ Դե եթե Սերգեյ Փարաջանովի գերեզմանը ես եմ ցարքել որպես քարի վարպետ։ Այնտեղ քանդակորձ արա Շիրազնա, ճարտարապետը Aslan Mkhitaryan'la ես եմ քարի վարպետն եմ։ Դու պատկերացնում եք ինչքան լավ եմ զգում ես, որ այդ մարդու գերեզմանը ինձ են ասել, որ այդ մարդու գերեզմանը ես եմ ցարկել։ Այն կողմ Արամ Խաչատուրյանի գերեզմանն այնտեղ ամբողջ կոմբինատն ասարկել, ես տարերն եմ գրել։ Մեր հերոսը հերոս է ոչ միայն իր սիրելի աշխատանքում, նա հերոս է իր հրաշալի ընտանիքում, ծնողական լավագույն հատկանիշներով ոշտված, բացառիկ ընկեր է նա, ընկերասիրության ամենավառ դրսևորումներով, սիրող պապիկ, լավ հարևան, և այս ցանկը դեռ երկար կարելի է շարունակել։ Հայրս թերևս իմ ճանաչած ամենա տաղանդավոր և աշխատասեր անձանցից մեկն է, մարդ, որը ապրում է իր գործով և դրանում դնում է իր ողջ հոգին, մարդ, որը յուրօրինակ սիրով և կրքով է մոտենում իր աշխատանքին։ Այս իմաստով կարող եմ ասել, որ տաղանդի և աշխատասիրության մասով նույնիսկ նախանձում եմ նրան։ Առհասարակ նրա գործունեության մասին ընդամենը կարող եմ ասել, որ որպես որդու ինձ համար հատկապես հաճելի է, երբ ընկերներիս և նամանավանդ արտասահմանցի հյուրերի հետ քաղաքով զբոսնելիս առանձնակի հպարտությամբ ցույց եմ տալիս այն ժառանգությունը, որը հայրս թողել է քաղաքային ճարտարապետությանը և ինչու ոչ նաև բարձրանում են դրանում։ Յոսիֆի որպես ընկեր և հարևան, ուրեմն կարամ ասեմ, որ մի քան անգամ բախտավիճակել, ասենք քարի գործի հետ, ասենք իր այդ գնամ օգնեմ իրան, ինքը ասենք եթե քարը տենում է, կողքից ոչ մեկի չի նկատում, այդքան ինքը քարի սիրում է, ու ասենք իր համար, երբ գործ անում, կապ չունի, ձմեր կլինի,
ինչ աստյանի մարուս կլինի, իր համար հետ կապ չունի, ինքը շատ սիրով աշխատում է։ Սերը, հարգանքն ու հոգատարությունը վարպետ Յոսիֆի էության հիմքում են։ Այդ հատկանիշներով են առանձնանում նաև նրա բոլոր աշխատանքները։ Հարագործ վարպետ Յոսիֆի ստեղծագործական մտքի արգասիքները զարդարում և ամբողջացնում են մեր մայրաքաղաքի գեղեցիկ տեսարանը, իսկ դրանք արարվում և ծնունդ են առնում այն սիրո շնորհիվ, որով տասնամյակներ շարունակ մեր հերոսը հպվում է քարին։